Օրվա ուշագրավ իրադարձությունները ձեզ է ներկայացնում Էպիկենտրոնի աշխատակազմը, տաղավարում աշխատում է Տաթևիկ Ավետիսյանը վարի 3-ը։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանն ընդունել է հունիսի 12-ից 28-ը Բաքվում կայացած առաջին եվրոպական խաղերին մասնակցած Հայաստանի օլիմպիական պատվիրակության անդամներին։ Հայոց-նախագահը շնորհակալություն է հայտնել հայ մարզիկներին, որոնք անտեսելով Թշնամի պետությունում հանդես գալու հանգամանքը պատվով եւ տղամարդավարի են մասնակցել բոլոր մրցումներին։ Գագիկ Ծառուկյանը հայտնել է, որ սեպտեմբերին Երևանում մեծ շուկով նշվելու է ՀԱՕԿ հիմնադրման 25-ամյակը, որի ընթացքում լինելու են նաեւ խոշոր պարգևատրումներ։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը մեծ ջերմությամբ ու հարազատորեն է ընդունում հունիսի 12-ից 28-ը Բաքվում կայացած առաջին եվրոպական խաղերին մասնակցած Հայաստանի օլիմպիական պատվիրակության անդամներին։ ՀԱՕԿ նախագահն առաջին հերթին շնորհակալություն է հայտնում Հայաստանի թիմին, որի անդամները պատվով, տղամարդու պես եւ գործով ապացուցեցին, որ երբեք չեն խորշում պայքարից։ Խաղերից առաջ շատ էր խոսվում բոյկոտի մասին, սակայն Գագիկ Ծառուկյանի խոսքով ժամանակը ցույց տվեց, որ մենք ճիշտ էինք։ Բաքվի խաղերին չմասնակցելը զրո արդյունք։ Այսօր հավաքվել ենք, որ մենք շնորհակալություն ասենք Օլիմպիական խաղերին մասնակիցներին, մեր մարզիկներին, մարզիչներին, որ մեկնեցիք Բաքու և մասնակցեցիք Օլիմպիական խաղերին, որը իրոք դուք դրանով ցույց տվեցիք ոչ թե միայն խոսք, այլ գործ, որպես հայ մարզիկ, հայ տղամարդ, իսկական մարդ, իմանալով ամեն դժվարությունը, մեկնեցիք Բաքու և մասնակցեցիք այդ խաղերին։ Ձեր բոլորիս չեմ թաքցնում, և այդ տեղեկությունը դուք էլ գիտեք, որ կար տեղեկություն, որ բոյկոտել Բաքու կայանալի օլիմպիական խաղերը, չմասնակցել։ Բայց մենք որոշեցինք, որ պետք է մասնակցենք, և տեսակ, որ ժամանակը ցույց տվեց, որ մենք ճիշտ էինք, մենք պետք է մասնակցեինք։ Այսօր դա ոչ միայն խոսքեր են, այլ գիտեք, չմասնակցելը դա կտար զրո արդյունք, ոչ մեկը ճիշտ չէր հասկանա։ Իսկ դուք, որը եղել եք Բաքվում, տեսել եք ամբողջ աշխարհի մասնակցությունը, նրանց վերաբերմունքն ու հարգանքը ձեր հանդեպ։ Այդպես է, թե այդպես է, պարոն Ռուստամ։ Ես դրա համար հավաքվել եմ բոլորիդ, ասելու շնորհակալություն, ապրեք, հալալա ձեզ, մասնակիցներին, ձեր կերած կաթը, ձեր դաստիարակությունը, հալալա ձեր ծնողներին, որ այդպիսի ժառանգներ են ծնել, լուս աշխարհ բերել, դաստիարակել, բացի ֆիզիկապես և հոգեպես և գաղափարապես և որպես հայրենասերներ։ Մենք մեր մարզաշխարհի համար այնպիսի ճանապարհ բացեցինք, և հարգանքի, և ճանաչման համար, որը դա ինքնին մեզ մի քանի աշան ավելի վերև դասեց, ինչ որ մենք կայինք, և վերաբերմունքը, և հարգանքը, և ճանաչումը։ ՀԱՕԿ նախագահը եվրոպական խաղերի ամբողջ ընթացքում մշտական կապի մեջ է եղել ոչ միայն Բաքվում գտնվող հայկական պատվիրակության հետ, այլև Եվրոպայի օլիմպիական կոմիտեի նախագահ Պատրիկ Հիկեի և միջազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Թոմաս Բախի հետ։ Ամենաբարձր մակարդակով է կարևորվել, որ Հայաստանի ներկայացուցիչները Ադրբեջանի մայրաքաղաքում որևէ խնդիր չունենան, անվտանգությունից մինչև մարզումային պայմաններ։ Ես ամեն օր եղել եմ կապի մեջ համապատասխան և Հրաչիկի հետ, և Եվրոպական Օլիմպիական կոմիտեի հետ։ Պատրիկ Հիկեն, դուք բոլորդ էլ գիտեք, որ անմիջապես իր տեղակալին դրել էր ձեր հետ, ձեր կողքետ լինելու, որ դուք ավելի, ասենք, թե ձեզ պինդ զգայիք, ամենակարևոր ամեն ինչ աշխարհի մակարդակով կարգավորված էր։ Բաքվում Հայաստանը մարզիկներ էր ներկայացրել 6 մարզաձևերում՝ ըմբշամարտ, բռնցքամարտ, հրաձգություն, ջյուդո, սամբո և թեքվանդո։ Ընդհանուր առմամբ Եվրոպական առաջին խաղերի ծրագրում 20 մարզաձևեր ներառված։ Այս մարզաձևերում պայքարի դուրս եկած մեր մարզիկներից հունահարոմյական ոչի ըմբիշ Միհրան Հարությունյանը կարողացավ մեդալ արծաթ նվաճել, ու սա այն դեպքում, երբ բազմաթիվ մարզաձևերում մասնակիցների կազմից բացակայում էին ուժեղագույն մարզիկները։ Արդյունքներից գոհ չենք, դեռ մարզիչների և ֆեդերացիաների ղեկավարների հետ դա կքննարկենք, ասում է ՀԱՕԿ նախագահը։ Ամենակարևորը մասնակցեցիք, ինչքան որ կարայիք, պարզ արդյունքներից գոհ չենք, դուք բոլորդ էլ լավ գիտեք, դա հասկանալի է, բայց ամենայն դեպս, որ դա պետք է մենք քննարկենք և հավաքականի մարզիչների հետ և ֆեդերացիայի նախագաների հետ։ Կային մարզիկներ, որ գնալով նրանք անպայման հիմը կնչեցնեին, նույնպես դա, ասենք թե, մի քիչ անհասկանալի է, որը եթե մարդը նվիրյալ է ու մարդը անպայման, մանավանդ բոլոր, ասենք թե, հիմնական պայմանները ու հնարավորությունները կար այդ բոլորի։ Հալալինի ընտանիքներին, ովքեր որ կարողացել են վստահ գնալ և վերադառնալ, ինչ որ մնում է պարոն Ծառուկյան մեր անձնական հարաբերությունների, ուրեմն հաստատ համոզված եղեք, որ պարոն Ծառուկյան ին պարագայում ես ինձ միշտ ոչ մի ավելորդ բան չեմ արել, և մեր անձնական հարաբերություններում, եթե վերիպում եմ թույլ տվել, ներող կրնեք որպես մեծ ախպեր։
Շնորհակալական, ուրեմն բոլորը հասկանալի է, բոլորը ես գիտեմ, բարձա դու ասել ես, որ ես պատրաստ եմ մեկնելու, բոլորն էլ գիտեմ, որ ուզում էիր մեկնելու, բայց քանի որ նորից եմ ասում, քո առաջ ընկնելը, որը դա լիարժեք հիմնական հարցը դա էլ է։ Ես համարում եմ մի ընտանիք ենք դա փակված, էլ այդ հարցին մենք չենք անդրադառնում, անցանք։ Այսօր ՀԱՕԿ նախագահը մի գաղտնիք բացահայտեց։ Բաքու մեկնելուց առաջ անձամբ իր օրինակով է ոգեշնչել հայաստանցի մարզիկներին, առաջարկելով, որ իր որդուն էլ տանեն Ադրբեջանի մայրաքաղաք։ Ես իմանալը ոչ թե միայն ասեմ, որ դուք գնացեք։ Ես Գևորգին ասել եմ, Գևորգ, իմ տղային դու քու հետ տար։ Այնպես ոչ թե ասեմ, քո տղային վեգալ դու գնա։ Ասեմ, Գևորգ, իմ տղան, ոչ թե խոսք եմ ասում, իմ տղան գալիս է։ Իմ տղան քու հետ տար։ Որ ասեմ, պա, մեկ անգամ է կյանքում լինեմ, ասեմ, 10 անգամ չի լինում։ Տվյալ երկրի մեդալը, ոսկե մեդալը, դա օլիմպիականից թանկ է։ Մեր համար, մեր ազգի համար, մեր բոլորի համար։ Ես եթե ասել եմ, որ իմ տղային ձեր հետ տարեք, ինչ ճիշտ հասկացեք, այդ բոլորի պատասխանատվությունը ինձ վրա ավելի մեծ է եղել։ Շատ մեծ է եղել, բայց քանի որ եկել է աշխարհի օլիմպիական կոմիտեի նախագահ, եկել է Եվրոպայի օլիմպիական կոմիտեի նախագահ, հարգելով մեզ, գիտեք, հարգանքնել, վստահությունել, հավատնել, ասել են կարող եք չգալ, ասենք այնտեղ խնդիրներ կար, պայմաններ չթողել մասնակցել, ասել են դու տենց խնդիր չունեք։ Մարզադաշտը իրենց հպարտ շքերթով ցնցած եւ Ադրբեջանի մայրաքաղաքում հայոց երագույնը բարձրացրած պատվիրակության անդամներն էլ նշեցին, որ եվրոպական խաղերի ընթացքում բոլորի ուշադրության կենտրոնում են եղել եւ որ հայկական թիմի անվտանգությունը ապահովված է եղել ամենաբարձր մակարդակով։ Ստեղծվել էին բոլոր պայմանները, որ կարողանան լիարժեք մասնակցել, առաջին անվտանգությունը բարձր մակարդակով կազմակերպվել էր, որովը խոչընդոտներ չկային, բոլոր օլիմպիական կոմիտեների նախագահները ամեն օր մոտիկանում էին, նախյալոց գալիս էր մեզ են տեսնում, երրորդ օրը մոտիկանում էր շնորհակալության և իրարտիկի խոսք էին ասում մեր օլիմպիական կոմիտեին, որ այդքան համարձակություն ունեցա և եկան Բաքու, բացի դրանից բանց արդեն, նաև մեզ չգնալը մեզ մինիմում 8-10 տարի հետ է գցել։ Իսկ այսօր մենք ունենք այնպիսի հեղինակությունը, այնպիսի առաջընթաց, որ բոլոր մարզիկները ինքները տեսան։ Բաքվում այնտեղ խոչընդոտ չի եղել, թե անվտանգության, թե սնունդի հետ կապված, թե դարուջի, թե բաներ եղել են, որ բոլոր տեղերում էլ ունում է։ Իհարկե։ Մենակ Բաքվի հետ կապված չէր, որ ինձ թվում է ամեն ինչ նորմալ կլինի հետագան, ու այսօր մեր Միրանի արծաթը ինձ թվում է կարելի է համարել ոսկի։ Ամենակարևորը արծը ոսկուցել առավել ենք համարում, կարևորը նորից եմ ասում, ես որ ասում եմ, նայելով որպես հայ, Միրանի էլ, Ռոմայի էլ, ասենք թե նայելով Մաքսիմի էլ, Հրաչի էլ, կատարած, ասենք թե այդ մենամարտերը, դա հերոսություն է, դա այդ չէր, ասենք թե նայում ես մարտը ձեռը կոտրած, դուրս է գալի, ասենք թե մենամարտի ուզում է հաղթի, նայում ես ունքը բացած, ասենք դուրս է գալի, անպայման ուզում է հաղթի։ Ու ամենակարևորը, որ ասենք թե մարդիկ, դե հիմա գիտենք, սպորտային հաջողություն սաննա, իհարկե բոլորս էլ գիտենք, որ ինստինքյան ինչքան է լավ ամեն ինչ, բայց կա լարվածություն։ Մեզ չգնալը երկրորդ կարծիք չկա, շատ սխալ կլիներ, որտեղ մենք չգնալով Ադրբեջանի համար կստեղծեինք մի հրաշալի դաշտ, որտեղ իրենք ուղղակի կասեին, որ դե թող գային, մենք ամեն ինչ արել էինք, բարի կամքը դրսևորել էինք, իրենք են մեղավոր, իրենք չեկան։ Իսկ մեր գնալով ամբողջ աշխարհը, լրագրողները տեսան, թե ինչպես են մեզ ընդունում ստադիոնում բացման ժամանակ, ինչպես են ընդունում մեր մարզիկներին մրցումների ժամանակ մարզադահլիճներում։ Այդ 18 օրը, որ մենք մնացինք այնտեղ, իսկապես զգացինք, որ մեր հետևին կառնածա մեր ժողովուրդը, մեր հայրենիքը, դուք։ Եվ ասեմ, այսօր մարզիչների համար մեծ դաս է, բոլորը իմանան դա, այն սխալները, որ մենք այնտեղ ունեցանք, սա դասա, որ հետագայում շտկեք և ավելի բարձր արդյունքներ ունենք։ ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը հայտնեց, որ սեպտեմբերին մեծ շուկով նշվելու է Օլիմպիական կոմիտեի հիմնադրման 25-ամյակը, որին ի թիվս բազմաթիվ հյուրերի հրավիրված են լինելու նաև Եվրոպայի Օլիմպիական կոմիտեի, Միջազգային Օլիմպիական կոմիտեի և Ասիայի Օլիմպիական կոմիտեի նախագահները։ Միջոցառումների ընթացքում լինելու են խոշոր պարգևատրումներ, իսկ սեպտեմբերի 30-ին Երևանում բացվելու է միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխանող Օլիմպիական մարզադպրոցը։ Սեպտեմբերին, որ պետք է մեր օլիմպիական
Կոմիտեի 25-ամյակն է, բոլոր գիտեք, հրավիրել են, գալու են, աշխարհ օլիմպիական կոմիտեի նախագահանել է գալուս, Եվրոպա օլիմպիական կոմիտեի նախագահանել է գալու, Ասիայի օլիմպիական կոմիտեի նախագահան է գալու եւ համապատասխան մի 70 երկիր մենք նշելու են 25-ամյակը եւ համապատասխան մեր մարզիկների համար, որը նույնպես մեծ, ասեք թե անակալ է պատրաստված, որ մարզիկները պարապելու համար արդեն են ամենավերջի նորմերը, որ այսօր այդպեսին չկա։ Ոչ մեկը չի կարացի, որ ունի։ Իր հյուրանոցով, բասեիններով, սաունաներով, դոպինգ կենտրոնով, մեծ ասենք խաղահրապարակով, ամեն ինչով։ Ամեն ինչով պատրաստած է, որը սեպտեմբերի 35-ին կբացենք, որը կծառայի մեր մարզիկների համար ավելի լավ պայմաններ, ավելի լավ հնարավորություններով, որ կարողանանք ավելի մեծ հաջողություններ, հաղթանակներ ունենալու համար։ Մարզիկներն ասում են, որ Բաքվում ամեն վարկյան զգացել են Օլիմպիական կոմիտեի եւ անձամբ նախագահ Գագիկ Ծառուկյանի աջակցությունը։ Чувствовалась, конечно, поддержка и Олимпийского комитета, и всего тренерского состава, и всего нашего народа. Очень сильно ощущалось, и даже лично мне во время соревнований лично даже Гаги Николаевич звонил и интересовался, как самочувствие, и желал удачи. Это, конечно, приятно и мотивировало. Ашхари Европа это Олимпиакан Хагрум мечта лира Джоктицуна Ев Ирмотецуна Менг Мишт Сгацена Ев Наканабар Ирмихоска Мерхамар Айнписи Микхаджалерумер Вор Авли լավ ենք տրամադրվում։ Այսօրվա հանդիպման վերջում ՀԱՕԿ նախագահը անկախ արդյունքներից եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնեց մեր օլիմպիականներին, մաղթելով ավելի հաջող արդյունքներ հետագա մրցաշարերում։ Ըմբիշներն օրինակ արդեն պատրաստվում են սեպտեմբերի սկզբին Միացյալ Նահանգներում կայանալիք աշխարհի առաջնությանը։ Ահարոն Հայրապետյան, Հովանես Քյուրքչյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Սահմանադրության բարեփոխման մասնագիտական հանձնաժողովը հրապարակել է սահմանադրության 1-ից 15-րդ գլուխների նախագծի նախնական տարբերակը հանրային քննարկումների համար։ Այն տեղադրված է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության պաշտոնական կայքում։ Նախագծի վերաբերյալ առաջարկությունները կարող են ուղարկվել հանձնաժողովի քարտուղարությանը։ Երևանում տեղակայված 5-րդ կայազորային ռազմական դատարանը կես տարով հետաձգել է Գյումրիում Ավետիսյանների ընտանիքի սպանության համար մեղադրվող ռուս զինծառայող Վալերի Պերմյակովի կալանքի ժամկետը։ Դատարանի մամուլի քարտուղար Ալյոնա Կատկալոն հայտնել է, որ Պերմյակովի գործի բաց դատական նիստը նշանակվել է 2015 թվականի օգոստոսի 12-ին։ Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ամբողջ երկարությամբ հակառակորդը շարունակել է հրաձգային եւ հրետանային զինատեսակներից պարբերաբար խախտել հրադադարը։ Տեղեկացրել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Օգոստոսի 5-ի գիշերը բացի խոշոր դրամաչափի հրաձգային զենքերից ադրբեջանական զինուժը հայ դիրքապահների ուղությամբ կիրառել է 60 եւ 82 մմ ականանետներ։ Հակառակորդն արձակել է մոտ 3000 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապաստոր աբաժանումները վստահորեն իրականացրել են մարտական խնդիրը եւ ճնշել հակառակորդի ակտիվությունը։ Հայկական կողմը կորուստ չի ունեցել։ Նաիրիտի մոտ 2400 աշխատող ստացել է ամբողջ աշխատավարձը, սակայն պայքարը դադարեցնել չեն պատրաստվում։ Որոշ ժամանակ անց վերսկսելու են ցույցերը Նաիրիտի վերագործարկման պահանջով։ Բացի այդ, նաիրիտիները ճնշման տակ են համաձայնել ստանալ աշխատավարձն առանց ուշացման տոկոսների վճարի։ Անուշ Հարությունյանը եւ Հրաչյա Թաթևոսյանը չեն պարզաբանել կոնկրետ ում նկատի ունեն, սակայն հայտարարել են, որ իրավաբանների հետ խորհրդակցելուց հետո պատրաստվում են դիմել դատարան շանտաժի համար։ Նաիրիցիների աշխատավարձի պարտքը մարել են, բայց պայքարը չի մարելու։ Մենք մեր պայքարը չենք դադարեցնելու, շարունակելու ենք անպայման վերագործարկման պահանջով։ Եթե կառավարությունն ականջալուն լինի համաշխարհային բանկի աուդիտին եւ գործարանը լուծարելու որոշում կայացնի, ցույցերի նոր ալիք է բարձրանալու։ Իսկ եթե որոշեն Նաիրիտը վերագործարկել, կաջակցեն ինչով կարողանան։ Իդեպ Նաիրիտի աշխատակիցները վերագործարկման 3 տարբերակ են առաջարկել։ Ամենաթանկ ծրագիրը ընդամենը 97 միլիոն դոլար արժե, ոչ թե 350-400 միլիոնները, որոնք նկարագրում են աուդիտները։ Համաշխարհային բանկն աուդիտը պատվիրել էր մի ընկերության, որը նախկինում 2 անգամ գործարանի մասին աուդիտորական զեկույց է ներկայացրել։ 2 աուդիտների արդյունքներն էլ եղել են դրական։ Հաջորդը տույժու տուգանքների խնդիրն է։ Աշխատավարձն ուշացնելու դեպքում վճարողը կուտակում է տուգանքներ։ Նաիրիտի աշխատավարձի պարտքը մոտ 12 միլիոն դոլար է, 5-ից 6 միլիոն դոլար էլ տուգանքներն են։ Անուշ Հարությունյանի հավաստմամբ իրենց ստիպել են դրանցից հրաժարվել։ Ամսի 14-ին մեզ հրավիրում են ասելու, որ եթե դուք չհրաժարվեք ձեր տուժու տուգանքներից, ուրեմն դուք չեք ստանա ձեր աշխատավարձը նույնպես, գնացեք դիմեք դատարան։
Նարիցները հրաժարվում են անուններ տալ, բայց ակնարկում են։ Ո՞վ է վճարել մեզ։ Ո՞վ վճարել է նայել ստիպելը։ Անմիջական ստիպում չի եղել։ Անմիջական ստիպում պարզ է, որ չի եղել։ Հրաչյա Թաթևոսյանը պարզաբանում է. Կանչել ասել են կամ հրաժարվեք դու ժերտուկանքներից ու ստացեք աշխատավարձը, կամ դիմեք դատարան ու սպասեք։ Իսկ դատարան դիմել է, դա կծկվեր ամիսների տարիների հարց կլիներ։ Մարդիկ արդեն հոգնել են, մարդիկ այդ գումարի կարիքը այսօր ունեմ։ Ես սա մի քանի անգամ գնահատել եմ որպես շանտաժ պետության կողմից։ Անուշ Հարությունյանը պատրաստվում է դիմել դատարան իրեն շանտաժանելու համար։ Իրավաբանների հետ զրույցը կապված կլինի դրա հետ, որպեսզի մենք հասկանանք հայտը ո՞նդ է մենք ներկայացնում, նայրի երկուսի, պետության, ով է մեզ վճարում, ինչ միջոցներից է։ Գիտեք, մենք միջև այս պահն էլ չգիտենք մեզ ինչ միջոցներից են վճարել։ Միջպետական բանկը Նաիրիտի նկատմամբ իրավունքները հանձնել է պետությանը, ինչը դա նշանակում կուտակված հարյուրավոր միլիոնների պարտքը ներվել է, թե մարվել, նաիրիտցիները չգիտեն, բայց լիահույս են, որ այս իրավիճակում ներդրողներ կգտնվեն։ Տաթև Դանիլյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի գլխավորությամբ այսօր տեղի է ունեցել խորհրդակցություն 2015 թվականի ոռոգման գործընթացի իրականացման վերաբերյալ։ Ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահ Արամ Հարությունյանը նշել է, որ ոռոգման համակարգերի նորոգման 2015 թվականի ծրագրով նորացվել են պոմպակայանների, խորքային հորերի, ջրանցքների խողովակաշարեր։ Ոռոգման նպատակով Սևանա լճից ջրառն այսօրվա դրությամբ կազմել է 121 միլիոն խորանարդ մետր, նախորդ տարվա 216 միլիոնի համեմատ։ 80 կետերում տեղադրվել է ժամանակակից ջրաչափ, որոնց շահագործումը թույլ կտա ամենօրյա առցանց հսկել այդ կետերի ջրի հոսքը։ Արամ Հարությունյանը նշել է, որ 70 գյուղ ունի գերնորմատիվային ջրապահանջարկ, ինչը պայմանավորված է ցանքատարածությունների ավելացմամբ։ Արամ Հարությունյանը զեկուցել է նաև միջազգային կազմակերպությունների աջակցությամբ Վեդու, Կապսի, Մաստարայի և Եղվարդի ջրամբարների կառուցման և վերակառուցման աշխատանքի ընթացքի վերաբերյալ։ Նշվել է, որ դրանց շնորհիվ Հայաստանը կունենա լուրջ ջրային պաշար։ Այսօրվա մեր հավաքի նպատակը երկու կարևոր հարց կա ինձ համար։ Առաջինը ջրով ապահովել բոլոր հողօգտագործողներին, գյուղացիներին, որևէ մի գյուղացի հարց չբարձրացնի, որ ջրի պատճառով իր ցանքսը չորացել է։ Դա չքննարկենք։ Օգոստոս ամիսը մեր ոռոգման սեզոնի ամենաթեժ ամիսն է, և նորից ևս մեկ անգամ բոլորիդ հանձնարարում եմ, որ որակով ջուր ապահովեք, ժամանակի առումով նկատի ունեմ, որակով ապահովեք մեր հողօգտագործողներին, գյուղացիներին, որպեսզի այդ բերքը նորմալ հավաքեն, բերքը ստանան։ Այդ մասով չեն քննարկում։ Աշխատեք երկար, աշխատեք, չգիտեմ, 24 ժամ, ձեր աշխատակազմը թող նաև հերթապահություն անցկացնի գիշերները, գիշերային ոռոգման տակ։ Պայմանավորվեցինք, չէ, որևէ դժգոհություն չառաջանա։ Եվ երկրորդը, կարգապահություն հավաքագրում։ Սրա վրա ուղիղ ուշադրություն եմ դարձնելու տարվա վերջին։ Քննարկելու ենք, պետք է լինենք թափանցիկ և անկեղծ միմյանց հետ, ազնիվ։ Հասկանալի է բոլորին։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի գլխավորությամբ այսօր տեղի է ունեցել նաև քննարկում Հայաստանի ավիացիայի ոլորտի բարեփոխման ընթացքի և հեռանկարի վերաբերյալ, որին մասնակցել են Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության, Համաշխարհային բանկի, Արժույթի միջազգային հիմնադրամի Երևանի գրասենյակների, Հայաստանի զարգացման նախաձեռնություններ բարեգործական հիմնադրամի և պատկան գերատեսչությունների ներկայացուցիչները։ Արձարծվել է բաց երկնքի քաղաքականության իրականացմանը վերաբերող հարցեր։ Երկուստեք կարևոր է համարվել բաց երկնքի քաղաքականության իրականացման գործողությունների ծրագրի և ժամանակացույցի մշակումը, զբոսաշրջության ռազմավարության մշակումը։ Վարչապետը կարևոր է համարել դոնորների հետագա օժանդակությունը։ Միջազգային կառույցների ներկայացուցիչները բարձր են գնահատել զբոսաշրջության խթանման, ավիացիայի ոլորտի զարգացման ուղղությամբ կառավարության քայլերը և պատրաստակամություն հայտնել աջակցել գործադիրին բարեփոխման բաղադրիչների իրականացման գործում։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանն ընդունել է ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի գրասենյակի ներկայացուցիչ Հենրիետ Արենսին, որն ավարտում է առաքելությունը մեր երկրում։ Վարչապետը բարձր է գնահատել Արենսի գործունեությունը։ Կառավարության ղեկավարը գոհունակությամբ նշել է, որ հունիսին հաստատվել է 2016-2020 թվականների Հայաստանի Հանրապետությունում ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի գործունեության ծրագիրը։ Վարչապետն ընդգծել է, որ Հայաստանում երեխաների իրավունքների պաշտպանության, նրանց առողջության, կյանքի պայմանների բարելավման խնդիրների լուծումը գտնվում է կառավարության ուշադրության կենտրոնում, և այդ նպատակով գործադիրը շարունակելու է իրականացնել հետևողական քայլեր։ Արենսը վստահություն է հայտնել, որ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը հաջողությամբ կշարունակի մեր երկրում սոցիալական ծրագրերի իրականացումը։ Հովիկ Աբրահամյանն արդյունավետ գործակցության համար Հենրիետ Արենսին պարգևատրել է վարչապետի անվանական ժամացույցով։
Հուլիսի 27-ին ծանր վիճակում Էրեբունի բժշկական կենտրոն տեղափոխված և Կեսարյան հատումից հետո մահացած Մերի Մարգարյանի մահվան հանգամանքներին է անդրադարձել առողջապահության փոխնախարար Սերգեյ Խաչատրյանը։ Մինչև հիվանդի հղիության առաջին օրից մինչև մահվան պահը ամբողջ շղթան մանրամասն չվերլուծվի, մենք վերջնական եզրակացություն չենք կարող տալ, ասել են։ Ես ուզում եմ խուսափել որովհետև նախնական եզրակացության գալուց, որովհետև ամբողջ ընթացքը մասնագիտական առումով դեռ վերլուծված չի, բայց մենք հանձն ենք առել, որ այս գործընթացը իրականացվելու է շատ արագ, հնարավորինս արագ, նաև ասվեց, որ քնչական գործառույթ է իրականանում, և այս առումով նաև մեր մասնագիտական կարծիքի և մեր գործողությունները մենք չենք ուզենա, որ որից է կերպ ազդեցություն ունենային այս գործընթացի վրա։ Միջազգային իրադարձությունները Սոնա Աղբալյանը ներկայացնում։ Ղրղստանի և Եվրասիական տնտեսական միության միջև սահմանների բացման արարողությունը կարող է տեղի ունենալ վաղը։ ԵՏՄ-ին Ղրղստանի անդամակցության մասին պայմանագիրը ստորագրվել է անցած տարվա դեկտեմբերին Մոսկվայում Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստի ժամանակ։ Մայիսի 22-ին Ղրղստանի նախագահ Ալմազբեկ Աթամբայևը ստորագրել է ԵՏՄ-ին միանալու միջազգային պայմանագրերի վավերացման մասին օրենքի նախագիծը։ 3. Ղազախստանը ավարտել է Ղրղստանի անդամակցության հետ կապված վավերացման գործընթացը։ Ղրղստանը 2015 թվականի օգոստոսի 6-ից կդառնա ԵՏՄ լիիրավ անդամ, ինչպիսիք են Հայաստանը, Բելարուսը, Ղազախստանն ու Ռուսաստանը։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն կարծում է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մտադիր չէ կայսրություն ստեղծել։ Պուտինն ասել է, որ դա չեն ուզում։ Ինչու ես պետք է չհավատամ Ռուսաստանի նախագահին, թեկուզ մենք ապրում ենք ինչ-որ ընդհանուր տանը, սակայն յուրաքանչյուրն իր բնակարանում։ Ձեր բնակարանը մի փոքր ավելի մեծ է, մերն ավելի փոքր, սակայն դա մեր բնակարանն է։ Եվ մենք այնտեղ կապրենք այն կանոններով, որոնք ճիշտ ենք համարում, չստեղծելով խնդիրներ հարևանների հետ առաջին հերթին ռուս եղբայրների, ասել է Լուկաշենկոն։ Անկարան և Վաշինգտոնը շուտով համատեղ գործողություն կսկսեն իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման դեմ, հայտարել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն։ Ամերիկյան օդանավերն ու անօթաչուները արդեն ժամանում են Թուրքիայի հարավում տեղակայված Ինջիրլիքի ռազմաբազա։ Թուրքիայում պարբերաբար լինում են ահաբեկություններ։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման Սպիտակ տանը հանդիպել է ավելի քան 20 հրեական ազդեցիկ կազմակերպությունների առաջնորդների հետ։ Օբաման իր զրուցակիցներին ներկայացրել է Իրանի հետ համաձայնագրի հիմնական սկզբունքները ու փորձել է համոզել նրանց, որ խոսքը Միացյալ Նահանգների ու Իսրայելի ազգային անվտանգության ամրապնդման մասին է։ Օբաման հրեա առաջնորդներին հայտնել է, որ եթե Միացյալ Նահանգների կոնգրեսը արգելափակի այդ համաձայնագրի հաստատումը, ապա վիճակը անխուսափելիորեն կհանգեցնի Միացյալ Նահանգների ու Իրանի միջև պատերազմի, իսկ դրա գինը առաջին հերթին կվճարի Իսրայելը։ Սոնա Աղբալյան, Էպիկենտրոն։ Եվս մի միջոցառում նվիրված համահայկական 6-րդ խաղերին։ Հայկական նամականիշը իր գեղաթերթիկով կհամալրի համաշխարհային ֆիլատելիայի նմուշները։ Հայփոստը պաշտոնապես մարել և շրջանառության մեջ է դրել համահայկական 6-րդ խաղերը խորհրդանշող գեղաթերթիկը մեկ նամականիշով, որի վրա պատկերված է օլիմպիական ջահը եռագույնով մի քանի մարզադաշտ ու մարզաձև։ Սա ուրեմն արդեն գնում է շրջանառություն մեծ տիրաժով, ըստ էության, այո։ Մենք հիմա մարեցինք, արդեն կյանք տվեցինք։ Կնիքեցինք և կոնվերտը, և ծրարը, և նամականիշը, և գեղաթերթիկը, և սա կգնա ամբողջ աշխարհով հայ ֆիլատելիայի ես ուրեմն նմուշները կգնան, կպրոպագանդվեն, ոնց որ ասած համալրեն, կհարստացնեն համաշխարհային ֆիլատելիայի նմուշները, և հայկական նամականիշը, համահայկական խաղերը իր ուրույն տեղը կգրավի նամականիշների պատմության մեջ։ Վանի քուրդ քաղաքապետ Բեքիր Քայայը հրատարակել է Վան վերնագրով գրքույկ, որտեղ փաստերը խեղաթյուրված են։ Տարածաշրջանային հարցերի փորձագետ Սարգիս Հացպանյանը արձանագրում է, որ թուրքերեն, հայերեն, քրդերեն և անգլերեն լեզուներով տպագրված գրքույկում ընդամենը 2 անգամ է օգտագործվում հայ բառը, փոփոխված են հայկական տեղանունները։ Պատմաբան Գևորգ Յազեջյանը նշել է, որ նկարագրությունն այնպիսին է, որ հայ գոյություն չունի։ Գրքույկում նաև ասվում է, որ Ուրարտուն քրդական պետական միավոր էր, բացի այդ Վանի բոլոր տեղանունները փոխված են, հայկական եկեղեցիները չեն նշվում կամ չի նշվում հայոց թագավոր։ Բանախոսներն անդրադարձել են նաև համահայկական 6-րդ խաղերին արևմտյան Հայաստանից ժամանած մարզիկների մասնակցությանը։ Օգոստոս ամիսն ենք հիմա մենք գտնվում, այսինքն օգոստոսին արդեն այդ բոլոր տարածքի հայերը տեղահանված և փնաճնճման էին ենթարկված, չէ՞ դեռ զորի ճանապարհին։ Հիմա մենք 100 տարի հետո, այդ ժամանակից 100 տարի հետո ցույց ենք տալիս ամբողջ աշխարհին, ի մասնավորի քուրդերին, հա, որ այսօր ապրում են մեր դներում, մեր հողերում, մեր բարդեզում, մեր ամեն ինչի վրա, որ Բիտլիսը գա, Սասունը գա, Մուշը գա, Վանը գա, Դիքրանագերդը գա, Մուսալերը գա, հայը գա, հիմա
այս վարյանից 100 տարի հետո էլ եւ գալիս է իր այսօր pedagogical միավորը հանդիսացող արևելյան Հայաստանի մի փոքր հատվածում Հայաստանի Հանրապետության ոստան Երևանում իր տրոշակով վրան սասուն կրած, Bitlis կրած, Մուշ կրած եւ քայլում է։ Վերջին ժամանակաշրջանում բավական աշխուժացել են նաեւ հայկական հայկական դրսևորումները նաեւ քրդական շրջանակներում։ Սա շատ վտանգավոր է նաեւ մանավանդ այն առումով, որ դա ծածկվում է բարեկամության քողի տակ, իբրև թե թշնամուշ թշնամին իմ բարեկամն է այդ սկզբունքով, որը այս դեպքում երբեք ճիշտ չեմ համարում։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը նախաձեռնել է մեկ ընկերություն, մեկ դպրոց և ինժեներական խմբակ լաբորատորիաների հիմնում դպրոցական համակարգում ծրագրերը։ Այդ նպատակով միությունը պարբերաբար հանդիպումներ է կազմակերպում տեղեկատվական տեխնոլոգիական ոլորտի ընկերությունների հետ, նրանց ինժեներական ծրագրերի իրականացմանը մասնակից դարձնելու համար։ ՏՏ ոլորտի ընկերությունները ծրագրին միանալով հնարավորություն են ստանում գործակցել Հայաստանի դպրոցների հետ և բարձրացնել աշակերտների հետաքրքրությունը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի նկատմամբ։ Այդ կերպ նաև ոլորտի ընկերությունները հնարավորություն են ստանում ընտրել իրենց ապագա աշխատողներին դեռ դպրոցական տարիքում և մասնակցել նրանց մասնագիտական ուղղորդմանը։ Ակնկալվում է, որ Հայաստանում գործող մոտ 500 տեխնոլոգիական ընկերություններից յուրաքանչյուրն իր հովանու ներքո կվերցնի առնվազն մեկ դպրոց։ Ինժեներական խմբակ լաբորատորիաները նախատեսվում է ներդնել 4 տարվա ընթացքում։ Մի շարք ընկերություններ մեզ օգնում են, որպեսզի մենք տարբեր շրջաններում այդ տեղակայենք այդ լաբորատորիաները։ Հիմա մենք արդեն ունենք մոտ 60 ռոբոտաշինության լաբորատորիա, որից 52-ը շրջաններում, և այս ինժեներական լաբորատորիաները ունենք մոտավորապես 20-ը, հա, եկող տարի միջև դրանց քանակը 2-ը իրար հետ կհասնի միջև 100-ի։ Համաշխարհային բանկը հրապարակել է Ադրբեջանի հետ գործընկերության նարնջվող 2016-ից 2020 թվականների համար զեկույց։ 118 էջից բաղկացած զեկույցի համաձայն իրական համախառն ներքին արդյունքի աճը 2015 թվականին կկազմի 1.5%, 2016 թվականին 2.6%, իսկ 2017 թվականին 2.7%. Կանխատեսվում է 2015 թվականին 1.5%-ով, 2016 թվականին 1%-ով, 2017 թվականին 1%-ով երկրի նավթային համախառն ներքին արդյունքի նվազում։ Ոչ նավթային համախառն ներքին արդյունքը 9% երկարատև ամենամյա աճից հետո 2015 թվականին կնվազի մինչև 3.6%-ի, 2016-ին 3.8%-ի և 2017 թվականին կկազմի 3.9%-ի։ Բնակչության մեկ շնչի հաշվով համախառն ներքին արդյունքը 2014 թվականի 7938 դոլարից 2015 թվականին կնվազի մինչև 5447 դոլարի։ 2015 թվականին ինֆլյացիան կդառնա 10%։ Օգոստոսի 4-ին Նորք ինֆեկցիոն հիվանդանոց ընդունված 2 հիվանդի լաբորատոր հետազոտությունը հաստատել է Սիբիրյան խոցի ախտորոշումը, տեղեկացրել է առողջապահության նախարարությունը։ Հիվանդների ինքնազգացողությունը այժմ բավարար է ունեն առողջացման դրական տեղաշարժ։ Օգոստոսի 5-ից մինչև օգոստոսի 19-ին արգելվել է Բագրատաշենի, Բավրայի և Գոգավանի սահմանային անցման կետերից անձնական օգտագործման համար խոշոր եղջերավոր կենթանու մսեղիքի ներմուծումը։ Որոշումը պայմանավորված է ներկրվող մսեղիքի նկատմամբ հսկողությունը հաստատել և Սիբիրախտի հնարավոր ներթափանցումը կանխելու հանգամանքով։ Օգոստոսի 4-ին ժամը 20:50-ին Սուր Էգզոգեն թունավորում ալիմենտար գաստրիտ ախտորոշմամբ շտապօգնության խումբը հիվանդանոց է տեղափոխել օտարերկրյա քաղաքացիներ՝ 13-ամյա Արինան, 12-ամյա Գեորգին, 13-ամյա Դալիդան և 11-ամյա Թամարին։ Երեխաների մարզուհին հայտնել է, որ նույն օրը ժամը 18:30-ին երեխաները եղել են ծիծեռնակաբերդի խճուղում գտնվող առևտրի կենտրոնում, օգտվել այնտեղ գործող տարբեր սննդի կետերից և թունավորվել։ Երեխաներն արդեն դուրս են գրվել հիվանդանոցից։ Շոկ եղանակին մարդու օրգանիզմի վրա ազդում են հիմնական երկու կարևորագույն գործոն՝ ուլտրամանուշակագույն ճառագայթները և բարձր ջերմաստիճանը։ Հայաստանում ավելացել են շոկի հետ կապված հիվանդությունները։ Առողջապահության նախարարությունը տեղեկացնում է, որ վիճակը վերահսկվում է։ Խուսափել արևի ուղիղ ճառագայթներից, ստվերում լինել։ Ջերմաստիճանի բարձրացման բացասական ազդեցությունը մեղմելու համար խորհուրդ են տալիս մասնագետները։ Ջրազրկումից խուսափելու համար օրվա ընթացքում մինչև 3 լիտր հեղուկի օգտագործումը պարտադիր է։ Հիմնականում սառը հեղուկներ պետք է օգտագործել, պետք է օգտագործել մեր ավանդական թանը, շատ լավ ազդեցություն է ունենում
նույն կեֆիր, մածուն, այսինքն կատնամթերքներից, նրանք պարունակում են օրգանական թթուներ։ Շոգեղանակը նպաստավոր պայմաններ է ստեղծում վարակիչ, հատկապես աղիքային վարակիչ հիվանդությունների տարածման համար։ Սննդային թունավորումներից խուսափելու առաջին նախապայմանը անձնական հիգիենայի կանոնների պահպանումն է։ Թունավորումների հիմնական պատճառը կենցաղ կոնտակտային ճանապարհով փոխանցվող վարակներն են։ Եվս մեկ անգամ հորդորում եմ քաղաքացիներին ձեռք չբերել կասկածելի ծակման սննդամթերք ոչ պատշաճ մակնշմամբ, փողոցային առևտրի կետերից չօգտվել, չգնել ոչ միս, ոչ հատկապես արագ փչացող սննդամթերքի տեսակներ։ Վերջին շրջանում գրանցվեցին մասսայական թունավորման դեպքեր։ Արդեն 20 օր է սննդամթերքի անվտանգության ծառայություն ուսումնասիրություններ է կատարում ճամբարներում, նաև այլ հանրային վայրերում գտնվող սննդի կետերում։ Վահե Դանիելյանը հավաստիացնում է, որ ուսումնասիրությունները միայն գրանցված դեպքերից հետո չէ, որ կատարվում են։ Կա պլանավորված աշխատանք, սահմանված ռեժիմներով տարվա այս եղանակին այդ աշխատանքները ավելի կենտրոնանում են նախակրթական դպրոցական հաստատությունների վրա և այդ հանրային ամենօրյա աշխատանքա տարվում սանիտարահիգիենիկ պայմանների հսկողության և ճամբարների, և մանկապարտեզների, և դպրոցների։ Իսկ եթե ինչ-որ հնչեղ դեպքը բացահայտվում է, նոր ենք գնում, մենք գնում ենք դեպքերից ուղիղ կապելու այս կամ այն պատճառների հետ։ Հասմիկ Օհանյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Երևանում սպանել են 6-րդ զգայարան հաղորդաշարի էքստրասենս Անի Մաջնունյանին։ Այս տեղեկությունը հաստատել է ոստիկանության մամուլի զարոյությունը։ Ժամը 18:30-ի սահմաններում ոստիկանության Մաշտոցի բաժին ահազանգ է ստացվել, որ Մազմանյան 5 շենքի բնակարաններից մեկում կնոջ դիկա։ Նշված շենք են ժամանել ոստիկանության Մաշտոցի բաժնի օպերատիվ խումբը բաժնի պետ Դավիթ Սարգսյանի գլխավորությամբ։ Ժամանել են նաև Հայաստանի քնչական կոմիտեի Երևանի քնչական վարչության Մաշտոցի քնչական բաժնի քննիչները բաժնի պետ Սահակ Գրիգորյան գլխավորությամբ։ Շվեդական Լանդսկրոնա քաղաքում շարունակվում է ծանրամարտի մինչև 15 և մինչև 17 տարեկանների Եվրոպայի առաջնությունը։ Մինչև 15 տարեկանների 69 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Կարեն Մարկարյանը փոկուն վարժությունում 99 կիլոգրամով եղել է 5-րդը, իսկ հրումում 127 կիլոգրամով 2-րդը։ Կարենը հասել է երկամարտի 127 կիլոգրամ արդյունքին, գրավելով 2-րդ հորիզոնականը։ Սերբական Սուբոտիցե քաղաքում օգոստոսի 4-ին ընթանում է ըմբշամարտի Եվրոպայի պատանեկան առաջնությունը։ Այսօր Հայաստանի ներկայացուցիչները կնվաճեն առաջին մեդալները։ Ազատ ոճի ըմբշամարտի մրցումներում միանգամից 3 ներկայացուցիչ դուրս են եկել եզրափակիչ։ Վազգեն Թևանյանը որոշիչ գոտեմարտում կհանդիպի Թուրքիան ներկայացնող Կաբար Ջոմումի, Հովանես Սաղաքյանը կմրցի Ալիագոմետ Ալիխմայևի հետ Ադրբեջան, իսկ Արսեն Հարությունյանը կհանդիպի վրացի Ջորջի Խաչիձեի հետ։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով ամենայն բարի եկցտեսություն։